Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազաս Դանիելյանը, շնորհակալություն պարոն Դանիելյան։ Շնորհակալություն Դրավենյանը։ Մենք խոսելու ենք վեթինգի մասին, չնայած ես հասկանում եմ, որ նախագիծը դեռ հում է եւ դեռ քննարկումների փուլ կլինի, դրա համար ընդհանուր միայն հարցեր կարող եմ տալ։ 19 թվականի նոյեմբերի 21-ին կառավարությունը հավանություն է տվել դատավորների բարեվարկության գնահատման կառուցակարգին։ Այսպես հասկացանք, որ դա հենց վեթինգի փոխված, անունը փոխված բան է։ Հիմա այդ շրջանակներում է աշխատելու ազգային ժողովը, թե դա լրիվ ուրիշ ինչ-որ ճանապարհ է։ Պարոն Աբրամյան, անկեղծ ասած, վեթինգի մանրամասների մասին խոսելու պայմանավորություն մենք չենք ունեցել, երբ որ հրավեր եմ ստացել, հրավերը եղել է համանդրական փոփոխությունների մասին, կուսակցությունների մասին, օրենքի փոփոխություններին, եւ ոչ թե խուսանալու եմ, այլ նախագիծը ինքնին դեր շրջանառության մեջ դրված է, ես ինքս անձնապես նախագծի մանրամասներին ծանոթանալու առիթ դեռ չեմ ունեցել։ Այդուհանդերձ հիմնական գծերով կանդրադառնա, որտեվ եթե ամբողջ քննարկումն ենք ուզում նվիրել վեթինգին, ապա կարծում եմ, որ տեսեք, ուրեմն խոսքը այստեղ բարձրագույն դատական խորհրդի լիազորությունների ընդլայնման մասին է, ինչպես նաև այն հաստատությունների, այն ինստիտուտների, որոնք կարող են դատավորների հետ կապված այսպես բարձրագույն դատական խորհրդին դիմել։ Այդ ապագա նախագծի, այո, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, օրինակ, շատ կոնկրետ գործառույթ նախատեսում է, որ դեռ պետք է քննարկենք իհարկե ամենից, բայց կոնցեպտուալ մակարդակում, որ դատավորները շատ ավելի այսպես ոչ շատ այլ խոշորացույցի տակ են լինելու, կապված իրենց ֆինանսական միջոցների, ծախսերի, եկամուտների հետ կապված, եւ կոռուպցիայի կանխարգելման մասնագիտացած մարմինը հենց օրինակ այդ գործառույթն ունեցող մարմինալինը, որը նաեւ հնարավորություն ունենու բարձրագույն դատական խորհրդի ուշադրության հրավիրել որոշակի շեղումների եւ այսպես ոչ օրինաչափ դրսևորումների վրա։ Հասկանալի է։ Եթե վեթինգ ասում են, հա, շատերը, ապա ինչու՞ միայն դատավորների պետք է զտման, հա, քննազտման ենթարկել դատախազներին, քննիչներին, ոստիկաններին, ԱԱՑ աշխատակիցներին եւ այլն։ Համաձայն եք։ Գիտեք, եթե ավելի ընդհանուր ասեմ, ես համաձայն եմ, որ մենք պետական ինստիտուտների առողջացման մեծ հաշվով խնդիր ունենք։ Ես թեև նորից թեմայից չեմ ուզում շեղվել, բայց ես ուզում եմ անպայման երկու նախադասությամբ ընդհանուր առմամբ նաև անդրադառնամ բանակում տեղի ունեցող թե դժբախտ պատահարների եւ նաեւ անթույլատրելի ամփոփությունները, որոնք նաեւ երկու հանցագործությունները, այո, հանցագործությունները, որոնք մեր զինծառայողների կյանք են արժենում։ Տեսեք, ակնհայտ է, որ անցած 45 օրերի ընթացքում մենք ունեցել ենք մի դխուր վիճակագրություն, որը որևէ մեկին չի կարող մտահոգել, եւ անտեղին են մտայնությունները, թե իբրև իշխանությունները աչքի փակում, եւ նույն ազգային ժողովում մենք արդեն իսկ քննարկում ունենք եւ հանդիպում ունենք, բայց այստեղ ամենակարևորը իրականում գիտեք որն է, որ մենք կարողանանք ճիշտ ախտորոշել խնդիրները, որովհետեւ այս ընդհանուր պատկերի ետևում շատ տարբեր խնդիրներ կան, սկսած ամփոփությունից եւ բնական արհավիրքից, կհիշեք այդ երեք զինծառայողների շատ ցավալի դեպք, մինչև իրապես պայական կազմի կողմից անտարբերությունը կամ ես ահանցավոր նաև անգործությունը, երբ որ խնդիրները անտեսվել են, քողարկվել են եւ պատշաճ ուշադրություն չի դարձել։ Ես տարբեր ինչ որ բաներ են Երևանում։ Միանշանակ, այսինքն մենք տեսնում ենք, որ այնտեղ դեպք ունենք, երբ որ զինծառայողի հետ կապված, այդ զինծառայողի հետ կապված շատ ավելի շուտ միջամտության դեպքում հնարավոր է մենք կարողանանք կյանք փրկել, որտեղ խնդիր է եղել եւ անտեսելու, այսպես եւ ուշադրություն չդարձնել մոտեցումն է։ Գիտեք, եթե նորից էլի շատ ընդհանրացնենք, այստեղ բռնությունը իրապես մերժելու, թե քաղաքականության մեջ, թե հանրային հարաբերություններում, ընտանիքում կարող ենք ասել խոսքը նաեւ այդ երևույթի մասին, որտեղ հաճախ տարածված է, որ մենք նախընտրում ենք կողքից հետևել, եւ ասես սա իմ պրոբլեմը չի, իմ հարևանի տանն է դա, իմ կողքի զինծառայողն է, ես կարող եմ եւ այստեղ չներքաշվել։ Բայց եթե վերադառնանք
վեցինգին եւ երբ որ դուք նշեցիք նույն դատախազության ԱԱԾ-ի ոստիկանության մասով, իրապես այնտեղ խնդիր ունենք, մեր ուժային մարմինները շատ ավելի լավ աշխատելու անհրաժեշտություն ունեն, դա ակնհայտեն։ Ես կոչ եմ անում բոլորին եւ ես առիթ ուզում օգտագործել նաեւ հանրությանը տեղեկացնելու, որ կա ոստիկանության բարեփոխումների ռազմավարություն շատ կոնկրետ առաջարկներով, եւ շատ կարեւոր է այստեղ, որ նաեւ քաղաքացիները, ովքեր դիտարկումներ ունեն, մոտեցումներ ունեն, դա անպայման բարձրաձայն է։ Այնպես որ սրանք խնդիրներ են, որոնք շատ երկար ժամանակ կուտակվել են, եւ բնականաբար ըստ առաջնահերթությունների, առանց ավելնոր շապողականության, առանձին պետք է դրանք քննարկել։ Եվ եթե մենք փորձում ենք ընդհանրացնել եւ փորձել նույն մի քանի, օրինակ, այսպես միջադեպերը նույն լույսի ներքո նայել, մենք կարող ենք սխալ եզրակացություն գտնել։ Հա, դառնալով դատավորներին եւ ընդհանրապես, հա, վեթինգին, կարող է դա լինել գործադիր իշխանության եւ քաղաքական մեծամասնության քաղաքական զտումների ինչ-որ գործիք։ Մենք այստեղ չափանիշները շատ հստակ պետք է դնենք, որովհետև տեսեք, երբ որ մենք օրինակ խոսում ենք անցումային անդրադատության արդարադատության մասին եւ որպես ժամանակավոր միջոցառում, այդտեղ մեր ֆրակցիայում քննարկում շատ հստակ մոտեցում կար, որ մենք պետք է չափանիշները, որոնք խստացնում ենք եւ բարձրացնում ենք, պետք է կիրառելի լինի ոչ թե ինչ-որ մի ժամանակահատվածի համար կամ ետադարձուշով, այլ այդ կետից սկսած եւ դրանից ապագայում։ Հետեւաբար այդ չափանիշները եւ ստանդարտները պետք է իրականան եւ կիրառելի լինեն եւ իրականանալի լինեն բոլորի համար։ Եվ այստեղ նաեւ շատ կարեւոր է, որ այստեղ դու գործադիր եւ օրենսդիր իշխանությունների անունը տվեցիք, գործադիր իշխանությունը հայեցակարգն է մշակել, օրենսդիր իշխանությունը մենք կքննարկենք եւ կհղկենք դա, բայց շատ առումներով դրա իրականացումը լինելու է դատական իշխանության կողմից եւ նաեւ անկախ մարմինների կողմից, որոնք իրապես անկախություն ունեն թե գործադիր թե դատական իշխանություն, նույն ես օրինակը վերցի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կամ բարձրագույն դատական խորհուրդը, որ արդեն առաջի խմբին է։ Մոտենալով հանրաքվեին, առաջին այս մոտակա հանրաքվեին, եթե երեքատյանների դատավորներին հնարավոր է փոխել վեթինգով, ապա սահմանադրական դատարանի անդամներին հնարավոր է փոխել, ինչպես տեսանք, միայն հանրաքվեով, ինչպես մենք հասանք այդ բարձրակետին, այսպես ասած։ Ես վստահ եմ, որ դուք անցած օրինակ ամիսներին, անցած առնվազն գոնե 7-8 ամիսներին հետևել եք, որ Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնին պատկան, գիտեք, որ եթե շատ ամենահիմնական սկզբից գանք, ցանկացած ժողովրդավարական երկրում կա իշխանության ճյուղերի տարանջատում, եւ այդ օրենսդիր գործադիր եւ դատական իշխանությունի յուրաքանչյուրը նաեւ այդ համակարգը փոխադարձ զսպումների եւ հակակշիռների, հիմա դատական համակարգի կոնկրետ մեկ միավորի սահմանադրական դատարանի պարագայում միակ խիստ սահմանափակ այսպես զսպող մեխանիզմը դա օրենսդիր մարմնի կողմից դրա անդամներից յուրաքանչյուրի նկատմամբ այսպես էական կարգապահական խախտումների հետ կապված հենց սահմանադրական դատարանին առջև այսպես հայցով հանդես գալն էր։ Մենք ինչը եւ արվեց եւ տեսանք նոր պատասխան, այսինքն իմ համար իմ անձնական տեսակետն է, որ եթե անգամ ընդհանցակարգային այնտեղ բացթողումներ կա, սահմանադրական դատարանի անդամները իրենք իրենց հեղինակության, իրենց ինստիտուտի հեղինակության համար գոնե պետք է անդրադառնային այդ հայցում շատ կոնկրետ մի քանի բացթողումների, որովհետև գիտեք, ընդհանցակարգայինը չի կարող գերակշռել բովանդակայինին։ Արդյոք ՍԴ անդամներին փոխելը այն մասշտաբի խնդիր է, որի համար պետք է անցկացնել հանրաքվե, փոխծախսել, ասում են, միլիարդներ եւ հազարավոր մարդկանց ուղղել դեպի ընտրատեղամասեր։ Փողի հետ կապված ես կարող եմ ասել, որ 2.7 միլիարդ դրամի մասին է խոսքը, որի գերակշիռ մասը 80-ից 85% առնվազն դա լինելու աշխատավարձ, այսինքն այն մարդիկ, ովքեր հանձնաժողում են աշխատելու եւ իրականացնելու են
քվեարկության աշխատատեղը, այսպես ասած։ Աշխատատեղի հարցը, չի, բայց եթե կուզեք նաև, այո, հանձնաժողովներում կարողությունների զարգացման առումով կարևոր է։ Եվ այնտեղ ծախսատար կոմպոնենտը, ես կարծում եմ, որ կարևոր կոմպոնենտ է եւ պետք է դա ներդրվի, կապված է նաև տեսանկարահանման, այսպես տեսանկարահանումը տեղամասերում կազմակերպելու համար իրականացվող ծախսը։ Եվ ընդհանուր մի կողմ թողնենք անգամ թե ինչ խնդրով, այ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր վարժություն է, որովհետև մեր սահմանադրությամբ մենք համապետական ուժություն ունենք 5 տարին մեկ։ Եվ դա կարծում եմ մի քիչ շատ մեծ միջանկյալ է, որպեսզի քաղաքացիները, հանձնաժողովները, չգիտեմ, դիտորդները, բոլոր են առանցքային միավորները, որոնք մաս են ընտրական գործընթացի, այսպես վարժեցնեն իրենց կանը։ Ժողովրդավարությունը այնպեսի բան է, որի մենք պետք է նաև արմատավորեն քաղաքացիներին։ Դա հենց այն առիթներ, որով պետք է այդ պատասխանը։ Ոչ, մենք այդ նման առիթ կարող ենք ունենալ քիչ ավելի ուշ, երբ որ կունենային համանդրական բարեփոխումներ, որը նորից հանրաքվեով իրականացում։ Սա եւ այս սա մեր քաղաքական ուժի նախընտրելի տարբերակը չի եղել ի սկզբանե։ Բայց մենք ականատես ենք եղել դեպքերին, մեկի մասին արդեն խոսեցինք նույն այդ հայցի մասով, որ մենք խնդիր ունենք համանդրության եւ համանդրությամբ նախատեսված համանդրական դատարանի, դրա դատավորների լիազորությունների ժամկետների հետ կապված եւ ունենք մեկ այլ իրականություն, որը որևէ աղերս չունի դրա հետ։ Հետևաբար թե եւ բազմաթիվ այլ դրվագներով մենք տեսել ենք, որ իրապես այս կազմը, որ կա համանդրական դատարանում եւ որոշումներով կարող են նաեւ խնդրահարույց լինել հետագայում Հայաստանում քաղաքական ռեֆորմների համար, այդ թվում նաև, որը շատ կարևոր է դատական համակարգի առողջացման։ Նորից ես կարող եմ ել արդեն իսկ, այսինքն հրապարակված եւ չգիտեմ ոչ այնքան քննարկված հաստատություն նոյեմբերի 15-ի համանդրական դատարանի որոշումը, որտեղ նորից բարձրագույն դատական խորհրդի հետ կապված որոշում կայաց, որը համանափակեց այդ մարմնի լիազորությունը եւ հնարավորությունները դատական համակարգ առողջացնել։ Մարդիկ գնալու են, այս դատավորները գնալու են, չեմ կասկածում, որ ժողովուրդը այո կասի, ընդ որում ես այս կրազը մեկել, որ 80%-ից ոչ պակաս, ժողովուրդը այո կասի, թե ինչու ուրիշ հարց, կարգավորումները մնալու են, կարգավորումները, որոնց մասին դուք խոսեցիք, նաև վարչապետը խոսեց ազգային ժողովում իր վերջին ելույթներում, օրինակ բոլորը ուղարկել ազգային ժողով եւ այսպիսով ժողովրդի կամքը ստորադասել ներերեցուց ազգային համանդրական դատարան, բոլորը ուղարկել համանդրական դատարան եւ այսպիսով ժողովրդի կամքը ստորադասել համանդրական դատարանի որոշումը եւ այլ, այսինքն կարգավորումները կշարունակեն մնալ, չնայած այդ 7 հոգին կգնան։ Նկատի ունեք համանդրական դատարանի կարգավորում։ Տեսեք, ես անձնապես կարծում եմ, որ իրապես շատ վիճահարույց է, թե ժողովրդավարության տեսակետից եւ թե համանդրականության տեսակետից, որ որևէ նշանակովի մարմին, եթե անգամ նրանը համանդրական դատարան է, վերջնական խոսք ունի սահմանադրի նախքան անգամ սահմանադիրը որևէ բանի հետ կապված, սահմանադիրը նկատի ունի ժողովուրդը հանրակրվի միջոցով իր կամքարը որևէ որոշման հետ կապված։ Ես կարող եմ հասկանալ, որ դա որոշակի սահմանափակումներ ունի, օրինակ ամփոփող դրույթների հետ կապված, մարդու իրավունքների հետ կապված, բայց ցանկացած հարցի շուրջ շատ վիճարկելի մի մեխանիզմ է, որ սահմանադրական մեր սահմանադրությունում ներդրվել է 2015 թվականից հետո, որտեղ եթե կհիշեք 2003, 2005, նույն 2015 թվականի փոփոխությունը, դրանք համանդրական դատարանի այսպես համաձայնությունը չեն պահանջել։ Եթե այս ներեցեք, սա մնում է, չէ՞, այսինքն այս վիճահարույց կարգավորումները չեն դրվում այս հանրաքվեին։ Դա դրանք այն տեսակի կարգավորումներն են, որոնց մենք պետք է անդրադառնանք արդեն իսկ այն հիմնական համանդրական հանրաքվեով, որը հավանաբար տեղի կունենա մյուս տարի առանց տապողականության եւ մանրամասն քննարկելով, որովհետեւ մեր համանդրությունում բազմաթիվ այդպիսի դրույթներ կան, որոնք խնդրահարույց են։ Հիմա ես առիթ օգտագործեմ խոսակցությունը բերեմ նաեւ, տեսեք, տեղեկատվական ալիքը միշտ կենտրոնանում է մեկ թեմայի շուրջ, բայց մենք տարբեր ուղղություններով ենք աշխատում։
մակուսակցությունների հետ կապված, ասենք համանդրությունը այնքան մարամասն է, ոչ մենք կուսակցություն, շատ առումներով այնքան մարամասն է այս տարբերակը, որ օրինակ հստակ համանապակում կա, որ կուսակցությունները պետք է ֆինանսական հաշվետվություն տրամադրեն տարեկան 1 անգամ։ Դա գրած է համանախագահ։ Այո, այսքան տեխնիկական դետալ գոնե լիներ առնվազն տարեկան 1 անգամ, որտեղ երկրների մեծամասնությունում դա կուսակցությունի մասին կամ ընտրական օրենսգրքով է սահմանվում, եւ երկրներ կա, որտեղ այդ հաշվետվությունը իրական ժամանակում է, որ վարկյանին, որ բանկային հաշվին փող է մտնում կուսակցության կամ դուրս է գալիս, այո, քաղաքացին կարող է տեսնել, այստեղ ֆիքսվել է, որ տարեկան միայն 1 անգամ, որը անհասկանալի է, եւ ընդհանրապես համանադրություն իհարկե մոտեցումը շատ տարբեր կարող ունենալ, բայց այսպիսի մանրամասն կարգավորումներ կան, որոնց պետք է շատ հանգիստ եւ մանրամասն արդարադրան, միայն մեկ փաստ ասեմ, որ մոտավորապես այս փոփոխություններով տեքստը, դրա համար իմ համար անգամ ես 2016-ին էի ասում, որ ասում եմ փոփոխություններ, խիստ պայմանականը 2/3-ով տեքստը ավելացել է, այսինքն ԵԱՊ-ս ընդլայնվել է համանրության տեքստը, եւ դրա մեջ բազմաթիվ են այնպիսի կարգավորումները, որոնք հստակ չեն, որոնց մեջ հակասություններ կան կամ որոնք եւ խնդրահարույցեն։ Եւ մենք այսօրվա մեր առօրյա լինի էթիկայի հանձնաժողով ստեղծելու պարագայում, լինի տարբեր ամենատարբեր դրվագներում անընդհատ առերեսում ենք նման խնդիրների։ Դրա համար ներերեցություն եմ փնտրում, ուզում եմ անդրադառնամ ձեր հարցին, որ այս հանրաքվեյով այսպիսի համալիր խնդիր, այդպես հապշտապ լուծելու անհրաժեշտ լուծելը սխալ կլիներ, հատկապես որ արդեն իսկ գիտեք, որ գոյություն ունի համապատասխան հանձնաժողով, որտեղ մեծամասնություն կազմում են փորձագետ մասնագետները, եւ իրենք պետք է կարողանան մանրամասնորեն քննել բազմաթիվ հարցեր։ Կարող եք պատկերացնել այսպիսի վիճակ, որ նոր համանրական դատարանը, կոպիտ ասած Վահե Գրիգորյանի համանրական դատարանը, հակասություններ կունենա կառավարության հետ, ինչպես են դրանք լուծվելու այս կարգավորումներով։ Ես վստահ եմ, որ այստեղ խոսքը Վահե Գրիգորյանի համանրադրական դատարանի հետ չի, եւ եթե ուզում եք անհատական ասեք, ես կարծում եմ, որ այդտեղ իր գործառույթը իրականացնելուց առաջ, եթե որոշում կլինի, որը համանրությանը չի համապատասխանելու, այո, եւ այդ զսպող մեխանիզմը պետք է գործի, բայց խնդիրն այն է, որ այդ կառույցը պետք է բաղկացած լինի այնպիսի մարդկանցով, ամենապարզ օրինակ ասեմ, որոնք այնտեղ են համանապակ ժամանակահատվածով, ունեն, չգիտեմ, 6-ական, 2 անգամ 6-ական տարի ընտրվելու հնարավորություն, եւ ոչ թե ասենք մինչեւ 2030-ականների կեսերը այնտեղ երաշխավորված են, որը այդ 1 տարին մինչեւ որ հիմնական համանրական փոփոխություններ, եթե մնար այդ կազմը, հետո բնականաբար կփոխվեր, հնարավոր չէ համբերել։ Տեսեք, ես ձեզ արդեն միայն այս խոսքի ընթացքում 2 օրինակ բերեցի շատ կարևոր ռեֆորմների, մեկը համանրական դատարանի, կոնկրետ համանրական դատարանում նախագահի պաշտոնում հանդես եկող մարդու հետ կապված շատ կոնկրետ կարգապահական խախտումներ չքննելու, եւ երկրորդը բարձրագույն դատական խորհրդի լիազորություններ սահմանափակելու, որը դատական իշխանությանն է։ Հիմա մենք ունենք, ասենք, երրորդ դեպքը, եւ որը առնչվում է նորից, եթե այսպես պարզեցված ներկայացնեմ, կոռուպցիայի դեմ պայքարում շատ կարևոր մի օրենսդրական նախաձեռնություն, որը բանկային գաղտնիքի հետ կապված, գիտեք, նախագահը ուղարկել է համանրադրական դատարան քննելու։ Այսինքն մենք բարբերաբար կարող է առնչվենք այնպիսի դեպքերի, որոնք որտեղ ունենանք որոշումներ։ Եվ այստեղ խնդիրը որոշումը չի, այլ խնդիրը նաև որոշման որակն է եւ որոշման նպատակն է, եւ նաեւ այն պարզ հանգամանքը, որ նույն կոնկրետ մարդիկ այնտեղ դիրքավորվել են եւ ավելնևին չեն խոշում նաեւ քաղաքական այսպես երանգավորումներ տալու իրենց ապակաղական գործունեության։ Կարող եք պատկերացնել այսպիսի վիճակ, գալիս է նոր կառավարություն, նոր պատգամավորներ, դուք ընդունում եք, չէ՞, որ հավերժ չեք։ Ես ոչ միայն ընդունում եմ, այլ ես ոչ թե անհամբերությամբ, բայց կարծում եմ, որ այդ օրը, երբ որ կլինի Հայաստանում ընտրությունների միջոցով իշխանության փոխանցումը, դա շատ կարևոր օր կլինի Հայաստանի զարգացման համար, այնքան որքան որ շատ կարևոր էր Հայաստանում ունենալ ազատ եւ ժողովրդավարական ընտրություններ անցյալ տարի։ Եվ այդ նոր իշխանությունը, նոր կառավարությունը, նոր մեծամասնությունը ասում է, որ հրայերին հանելու այս հանրաքվեն լեգիտիմ չէր, և համանրդրական դատարան նույնպես լեգիտիմ չէ, և եկեք նորից փոխենք։
պատկերացնում եք այսպիսի վիճակ։ Լավ, բայց հիմնավորումը պետք է լինի։ Դա հաճախ բերվող փաստարկ է, բայց տեսեք, մենք այստեղ շատ պարզ մի բան ենք ասում։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը 95 թվականի գրված, եւ ընդհանրապես ժողովրդավարության տեսությունը, սահմանադրականությունը շատ պարզ բան է ասում, որ սահմանադիրը պետք է կարող ունակ լինի որոշումներ կայացնել։ Ձեր բերված օրինակում, եթե իշխանությունները, նոր եկած իշխանությունները այդ հայտարարություն անեն եւ իրոք կարողանան նույն հանրաքվեի դնեն այդ հարցը եւ կարողանան ժողովրդավարական եղանակով հիմնավորեն, որ ինչ որ խնդիր կա, թեև ձեր ասածի մեջ պետք է հստակեցնենք, թե ինչի մասն է խոսքը, մեծ հաշվով դա ժողովրդավարության տրամաբանության մեջ է տեղավորվում։ Այս ժողովրդավարության տրամաբանության մեջ չի տեղավորվում, երբ որ ասում են, որ 7 հոգի կարող են սահմանափակել եւ որոշում կայացնել նախքան անգամ իսկ սահմանադրին ցանկացած հարց ներկայացնելը։ Ես ավելին ասեմ, անգամ ամբողջ գիտական տեսություն կա դրա հետ կապված, որը կասկածի տակ է դնում սահմանադրի որոշման հակասահմանադրականության ընդհանրապես տրամաբանությունը, մի քիչ անգամ տրամաբանական առումով կարծում հասկացակի հակասություն։ Այդ մեծ փոփոխությունները սահմանադրական, հա, ուղղված են հենց այդ խնդիրները լուծելու նաեւ։ Տեսեք, մեծ սահմանադրական փոփոխություններում ես կարծում եմ, որ այնտեղ որևէ սահմանադրության որևէ գլուխ եւ որևէ բաժի եւ որևէ հոդված մեծ հաշվով բացի փոփոխության ենթակա որոնք որ ենթակա չեն փոփոխության, լինելու են այդ հանձնաժողովի ուշադրության կենտրոնում, եւ ես անձնապես այնտեղ առնվազն մոտ 1 տասնյակ դուք այդ հանձնաժողովի անդամ։ Ես հանձնաժողովի անդամ չեմ, բայց ես ինչպես ցանկացած քաղաքացի, բայց ես նաեւ որպես քաղաքական ուժի մաս կարողանալու եմ նաեւ իմ դիտարկումները եւ առաջարկությունները անել դրա հետ կապված։ Շատ մասնակցային գործընթաց է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Համազասպլան Ելյանը։